գիտեք ինչ խնդիր կա Հայաստանում, Արտունիում այսպես ասած խոպանչիները ճանապարհ են փակել։ Դուք եկեք սկսենք նրանից, որ այդ մարդկանց անունը Արտակնա աշխատողներն էլ եկեք այդ խոպանչի բառը մենք մոռանանք, մեր լեքսիկոնից հանենք, հոդվածների մեջ չգրենք, խոպանչի։ Ես այլ կերպ կձևակերպեի։ Ես այլ կերպ ձևակերպեմ։ Մարդ ունեցի մեր հայրենակիցները, որոնք ժամանակին Նիկոլ Փաշինյանի ոտքի տակ գարայի մարդում, այսօր ճանապարհ են փակում եւ Նիկոլ Փաշինյանին փից-փից բաներ են ասում, մոռանալով, որ այդ որոշումը դուք եք կայացրել, նստայության երևի ձեզ էլ ուղված է դժգոհությունը։ Ասում են, ինչու եք մեզ հարկում, մենք գնում ենք տկնաճան աշխատում, են գալիս են, որ այստեղ հարկում ենք։ Ճիշտ ասած, որ հիմա հարցը նայա, թե երբ է ընդունվել այդ որոշումը ընդունվել է 2018 թվականից առաջ, որտեղ հարկային օրենսդրության մեջ միշտ եղել է այդպիսի կանոն, որ ռեզիդենտը վճարում է հարկերը, թե Հայաստանում առաջացող, թե արտասահմանում առաջացող, այսինքն այդ հարցը այդպես կարգավորենք։ Երկրորդը, մենք պեկի կայքով միգուցե տարածում չի գտնում, բայց հայտարարությունը դրել ենք, որ մենք ինչ ենք անում, պետական եկամուտների կոմիտեն պարտավորություն է կրում իրականացնել հարկային վարչարություն։ Երբ որ մենք ԱՊՀ շրջանակներում 20 թվականին միանում ենք պայմանագրի եւ անցած տարվա ընթացքում մեզ գալիս է էլեկտրոնային եղանակով մեր քաղաքացիների կողմից ստացված եկամուտները, մեզ որևէ բան չի մնում անել, քան այդ մասով վարչարություն իրականացնել։ Բայց քանի որ արձագանք է եղել արդարացիության տեսանկյունից, ոչ թե գործող օրենքի կարգավորումների, այլ արդարացիության տեսանկյունից հարց է բարձրացվել, ես կարծում եմ, որ որոշակի եկամուտների տեսակների մասով եւ որոշակի սահմանաչափով կարող են կիրառվել արտոնություններ, որը ենթադրում է հարկային օրենսգրքի փոփոխություն, եւ այդ մասով մենք արդեն քաղաքականություն մշակող մարմնի ֆինանսների նախարարության հետ սկսել ենք որոշակի կոմունիկացիա եւ քննարկում ենք, հետեւաբար անհանգստանալու հարցը չափազանցնելու, նաեւ ինչ որ քաղաքական ուժերի կողմից դրան որոշակի շեշտադրումներ տալու եւ մարդկանց լրացուցիչ ստրեսի ենթարկելու կարիք չկա, մենք կքննարկենք արդյունքների մասին կտեղեկացնենք։ Ինչ եք պատրաստում փոխել, պարոն Բադասյան, եւ խնդրում եմ նախ ներկայացեք այս պահին արկա կարգավորումը, որը օրենքը ուժի մեջ մտել է, չէ՞ արդեն։ Օրենքը չի ընդունվել, որ ուժի մեջ մտնի։ Հարկային օրենսգիրքը երբ որ ընդունվել է, դա եղել է, լավ չսխալվեմ, չասեմ կոնկրետ ամսաթիվը, ուժի մեջ է մտել 18 թվականի հունվարի 1-ից նախորդ կառավարության մշակած հարկային օրենսգիրքը, բայց այդտեղ ոչ մի շեշտադրում չեմ անում առանձնահատուկ, այսինքն նորմալ է, որ նման կարգավորում կա հարկային օրենսդրության մեջ, եւ շատ երկրների հարկային օրենսդրությունները այդպեսի կանոն են սահմանում, այսինքն ռեզիդենտը վճարում է իր ստացած եկամուտները թե իր ռեզիդենտության երկրում, թե իր ոչ ռեզիդենտ երկրում ստացված եկամուտները։ Մենք գործում ենք կանոններ, որ կրկնակի հարկումը բացառող, այսինքն որ եթե դու աղբյուրի երկրում վճարել ես որոշակի չափով հարկ, ապա այստեղ պետք է տարբերությունը միայն վճարես եւ ոչ ամբողջ դրույքաչափի չափը։ Ինչ է փոխվել 18-ի ընդունած որոշումը, որ 20 թվականին ապա շրջանակներում եղել է միջազգային միացել է Հայաստանը միջազգային պայմանագրին, որով հարկային մարմինները իրար միջև փոխանակում են էլեկտրոնային եղանակով միմյանց ռեզիդենտների վճարված եկամուտների մասին տեղեկություններով։ Մենք իմանում ենք, թե մեր քաղաքացին, օրինակ Ղազախստանում, Ռուսաստանի Դաշնությունում, Բելոռուսում ինչ եկամուտներ է ստացել եւ ինչ դրույքաչափով են դրանք հարկվել, այսինքն առաջի անգամ ստացել ենք դա 22 թվականին։ Պարզապես եթե անգամ ապակին պետք է հարկի տարբերությունը վճարեն։ Երբ այն սկսած։ Բնականաբար այն բայց սկսած, երբ որ մենք տեղեկությունը ստանում ենք, մենք տեղեկությունը ստացել ենք 23 թվականին ենք առաջի անգամ ստացել, ոչ թե 22-ին, ես շփոթեցի տարեթիվը, 23 թվականի հաշվետու տարուն է վերաբերում եւ այդ տարուն է վերաբերում նաեւ ծանոթությունները, բայց մնացածի մասով ասացի, այս պահին ընդանում ենք քննարկումներ, թե ինչ անել են իրավիճակում, երբ որ օրինակ կարող է եկամտային հարկի դրույքաչափը 13% է, բայց այլ վճարներ են նաև վճարվել, որոնք չեն ընկնում կրկնակի հարկումը բացառող համաձայնագրերի դիրույթ, այսինքն հանգիստ կքննարկենք, կնայենք հարցի ծավալը, կնայենք, մի բան կարող եմ վստահեցնել, որ ֆիսկալ առումով մեզ այդպես մեծ հետաքրքրություն, այսինքն չի ներկայացնում, այդտեղ այնպիսի գումարների մասին խոսք չի գնում, որից որ պետությունը հսկայական եկամուտներ է կուտակելու, իհարկե մշակույթի հարցը կա հարկման, բայց ելի եմ ասում, քանի որ նոր է այս հարցը
nor ենք ստացել տեղեկությունը, նոր երևույթի մասն է խոսքը, մեզ հիմա առաջի անգամ, այսինքն ազդակ է եկել, որ հարկային օրենսգրքի որոշակի կարգավորներ միգուցե վերանայման կարիք ունեն, եւ մենք դա այդ հարցը արդեն կոմունիկացրել ենք կառավարության հետ։ Ինչ թվերի մասին է խոսքը, պարոն Բադասյան, կարող ասել ես հաշվում։ Եվ եթե ֆիսկալ առումով ձեզ համար մեծ հետաքրքրություն չի ներկայացնում, գուցե հրաժարվեք ընդհանրապես ես մենք պարտավոր ենք կատարել այն, ինչ որ գրված է Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ։ Մենք վարչարարության համար ենք։ Դե ինչի մասն ենք հիմա այսքան խոսում։ Խոսում ենք դրա մասին, որ քանի որ առաջի անգամ ենք տեղեկությունը ստանում, այո, առաջի անգամ այդպիսի տեղեկություն ենք ստացել, առաջի անգամ պարտավոր ենք եղել վարչարարություն իրականացնել։ Հիմա ազդակը եկել է, այդ ազդակը օգտագործում ենք կառավարությունում քննարկելու։ ՆԱՊՀ-ի միս երկրներում էլ են նույն կարգավորումը։ Իհարկե։ Այսինքն այնտեղ էլ են, օրինակ։ Բայց դա պարտադիր պահանջ է մեր մասով նաև։ Իրանց կողմից պարտադրված պահանջ է, որտեղ ՀՀՀ-ի կարգավորումներով պարտադրված է։ Ոչ, ոչ, հարգելի գործընկերներ, ոչ մեկ, ոչ մի բան մեզ չի պարտադրել։ Մենք ունենք հարկային օրենսդրության կարգավորումներ, որոնք տասնամյակներով նույն կերպ եղել են, այսինքն որևէ օրենսդրական փոփոխություն չի կատարվել։ Խնդիրը նա է, որ էլեկտրոնային տեղեկություններ ստացել ենք միայն անցած տարվա ընթացքում առաջին անգամ։ Մինչև այդ ինչու՞ չեք ստանում։ Որտեղ մինչև այդ այդ համաձայնագիրը չկար, որ հարկային մարմինները իր մեջ, մենք այլ համաձայնագրերի ենք չէ միացել, որ ֆինանսական հաշիվների ավտոմատ փոխանակումը, մենք առաջի փոխանակումը կատարելու ենք 25 թվականից սկսած, այսինքն հարկային մարմինները ՀԶԿ-ի շրջանակներում, OECD-ի շրջանակներում, նաև այդպիսի միջազգային պայմանագրեր են կնքվում։ Հարկային մարմինները սկսում են համագործակցել իրար հետ, տեղեկություններ փոխանակել էլեկտրոնային և ավտոմատ համակարգերով։ Մենք քանի որ առաջի անգամ եւ ԱՊՀ-ի մասով ենք ստացել առաջի անգամ, նոր այդ կարգավորումները մեր ուշադրությունը։ Տեխնիկական բան ճշգրտենք, հարկատեսակը ինչ հարկատեսակ է։ Եկամտային հարկ քանի տոկոս է կազմում եւ այնտեղ քանի տոկոս է կազմում, որ 10% Ռուսաստանի Դաշնությունում է, օրինակ, եթե իրենց օրինակը վերցնենք, 20% Հայաստանում։ Այսինքն այդ 7% պետք է վճարեն այստեղ։ Այո, գործող կարգավորումները ամենայն դա։ Ասում էին, որ ամեն չվճարված օրվա համար եւս 0.4%։ Բոլոր հարցերին ես խոսք եմ տալի, որ մենք մանրամասն մեր քաղաքացիներին կպատասխանենք իրենց որևէ մեկի հետ կապված արգելադրման, հետագա վարչարության գործողություններ չեն կատարվի, քանի դեռ մենք քննարկում ենք մեր օրենսդրական կարգավորումների հետ կապված հարցերը։ Որևէ դույժ, որևէ մայր գումար, որևէ գործողություն չենք իրականացնի, միջև մենք քննարկումները ավարտենք եւ գանք եզրահանգման եւ կոմունիկացնենք դա հանրության հետ։ Բայց այս ամսողությունը կորցնականում իրականանալի է ամբողջությամբ իրը։ Ինչի մաս, ինչի մասով։ Վերահսկողությունը հարցնում եմ։ Ո՞ւմ նկատմամբ։ Քաղաքացիների։ Որ քաղաքացիների, որ եկամուտների մասով։ Լավ, այսպես ասենք, հստակ ստացել ենք վճարված եկամուտների հետ կապված տեղեկություններ։ Հիմա նաև արդարացիության տեսանկյունից այլ հարցեր են բարձրացում, ասում են, մարդկա ընդհանրապես չգրանցված է եղել։ Դա իզում հարցն է։ Իրան չեք հարկում, իսկ մենք որ գրանցված ենք եղել եւ տեղեկություն։ Բնականաբար դրա համար եմ ասում, մենք հարցին մոտենում ենք ոչ թե 4 օրենսդրական կարգավորումները այսպես են եւ վերջ։ Այլ մենք պետք է կայքում ինչ թեման քննարկվում է, արդեն 2 անգամ վերջի 4 օրվա ընթացքում պարզաբանում ենք տարածել, ասել ենք, քննարկում ենք, կնայենք անպայման։ Բնականաբար արդարացիության տեսանկյունից շատ տարբեր կոնտեքստներով են հարցերը բարձրացվել, ամենաարդարացին կարծում եմ հենց այդ վերջինն է, որ եթե չգրանցված ընդհանրապես որևէ հարկ չի վճարում, իսկ մենք վճարել ենք հարկը, հիմա մեզ թիրախավորում եք, ուրիշին չեք թիրախավորում։ Կնայենք բոլոր հարցերը, մանրամասն կնայենք։ Պարոն Բադասյան, ինչ ճշտող հարցեր, մանրամասն հիմա փորձում եք ինչ ճշգրտումներ անել, քննարկումները որ ուղղությամբ են գնում, որ այն մարդիկ, ովքեր գրանցված չեն Ռուսաստանի հարցս ավարտել, իրենց էլ բերեք այն դաշտ, որ իրենք էլ գրանցվեն եւ Ռուսաստանում օրինակի համար հարկ վճարեն եւ Հայաստանում, թե փորձում եք այն մարդկանց, ովքեր որ գրանցված են, այնտեղ հարկ են վճարել, հիմա էլ պարտավորվում են այստեղ վճարել, ինչ որ մեղմացուցիչ հանգամանքներ իրենց համար փորձեք տարբերակներ գտել, որովհետեւ այդ մարդիկ ասում են, մենք հազիվ գնում ենք այնտեղ, հացի փող ենք վաստակում, հարկ ենք տալիս, մի հատ էլ Հայաստանում էլի վիճակի չեն նորից հարկ վճարել։ Հացի փողը մի քիչ ճոխ, հա։ Քննարկումները, տարբերակները հիմնականում որ ուղղությամբ են ունենալու։ Այն ուղղությամբ, որ Հայաստանի Հանրապետության ռեզիդենտների կողմից արտասահմանում ստացած որ եկամուտներն են, որոնք միգուցե մենք մեր ներքին օրենսդրությամբ պետք է կարգավորենք, որ անկախ միջազգային կարգավորումներից եւ անկախ մեր ընդհանուր դրույթից, որը ռեզիդենտի համար հարկվող եկամուտ է համարում, թե Հայաստանում ստացված է, թե
սահմաններից դուրս ստացվածը, այդ որ եկամուտներն են, որոնք կարող են որոշակի արտոնությունների ենթարկվեն, այսինքն սահմանենք, որ այս տեսակի եկամուտը, եթե կատարված է սա, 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 այլևս Հայաստանում հարկման ենթակա չէ։ Աշխատանքի բնույթը նկատի ունեք։ Մեկը գնում է ասֆալտի գործ կամ չգիտեմ, մեկը աշխատանքային պայմանագրով աշխատել է, ստացել է օրինակ տարեկան միջև այսքան եկամուտ, աղբյուրի երկրում հարկը պահվել է։ Անկախ դրույքաչափերի տարբերությունից, տարբերությունը միգուցե պետք է գրել, որ հարկման ենթակա չի Հայաստանի։ Եթե բիզնես են անում այնտեղ, դա բիզնեսը արդեն աշխատանքային պայմանագիր չի, դա այլ գործունեություն է ենթադրում եւ այլ կարգավորումներ։ Իսկ դուք թվային թվալ դրանով պետք է զգույշ լինենք, որ եթե նպատակահարմար համարենք, որ արտոնությունը կիրառենք մեր այն քաղաքացիներին, որ արտագնա աշխատանքով, հա, ընտանիք պահելու հարց են կարգավորում կամ օրվա հաց ապահովելու հարց են կարգավորում, հանկարծ այնպիսի իրավիճակի չբերենք, որ օրինակ օֆշորային երկրներում կուտակած եկամուտները բան չեմ պարզ հասկանում, որ դեռ ծանոթություններն են գնացած մարդկանց եւ մենք որևէ գումար այս պահին պարտավորված չեն լինելու վճարել, չէ՞, որտեղ մարդկանց մտահոգությունը դա է։ Մի բան չեմ պարզ Բադասյան, դուք թվային տվյալ ունեք, թե քանի արտագնա աշխատանքով զբաղվող քաղաքացին են տարեկան կտրվածքով։ Հիմա իմ ձեռքի տակ չկա։ Լավ, բայց գոնե տոկոսային հարաբերությամբ օրինակ նրանցից քանիսն են այնտեղ գրանցված, որ այդ տվյալները ստացել եք եւ դրա քանի տոկոսը ստացել են։ Այդպեսի տվյալներ չունենք, այդպեսի տվյալներ չունենք։ Դա տեսեք, ես օրինակ մարդիկ գիտեմ, որոնք որ Ռուսաստանում օրինակ բան ունեն, տեխնիկաներ ունեն, ծանր ասֆալտի կամ գիտեմ այդ ֆերնատարներ, որոնք իրենց տվել են վարձակալությամբ իրենց գումար են բերում, ես չգիտեմ օրինակ դա ինչ-որ ձևով երևում է այդտեղ ձեր աշխատությունների մեջ, թե ոչ։ Նաև շարժական եւ անշարժ գույքի հետ կապված տեղեկություններ են որոշակի ստանում, բնականաբար ամեն ստացված տեղեկություն համապատասխան վարչարություն իրականացնելիս կօգտագործվի։ Խոսքով հիմա պատրաստ եք գնալ ինչ-որ ձևով ընթարաջ իրենց պահանջներին, քննարկել, հասկանալ ինչ օպտիմալ լուծում կգտնենք։ Ես սկզբաներ էինք պատրաստ, որովհետև մենք ակնկալում էինք, որ ծանոցում ուղարկելիս կստանանք արձագանք, առաջի անգամ ենք երևույթի հետ բախվում եւ ունենք կարգավորումներ, եւ արձագանքի շրջանակներում նաեւ որոշակի ի սկզբանե պլանավորում էինք, ուղղակի չէինք պլանավորել, որ արձագանքը այսպես պետքա լինի կամ այսպես էմոցիոնալ, որովհետեւ առհասարակ հարկ վճարելու մշակույթը Հայաստանում ենթակա արմատավորման, եւ այն մոտիվացիան մենք չենք հաշվի առնելու, որ ուղղակի ես հարկ չեմ ուզում վճարեմ եւ վերջ։ Դրա մասին չի խոսքը, այլ արդարացիության տեսանկյունից հարցերին մոտենալու, որտեղ շատ մարդիկ էլ կան, ոչ արտագնա աշխատողներ կամ միգուցե նաև արտագնա աշխատողներ, որոնք ուղղակի մտածում են, որ իրենք առհասարակ հարկ չպետք է վճարեն, եւ դա մեծ խնդիրներ է առաջացնում հարկման մշակույթը հավաքավորելու եւ մեր պետության արժեք դրված խնդիրները լուծելու եզրակացնել ձեր խոսքից, որ ամեն դեպքում այնպես չէ, որ ամբողջությամբ այդ իրենք չեն վճարել։ Ոչ, չէ կարող այդպեսի բան եզրանգել, որտեղ մենք կոնկրետ եթե թեմա ենք քննարկում արտագնա աշխատողների հետ կապված, ես արդեն այդ հարցը բարձրաբանեցի, ես առհասարակ եմ նշում։ Այսինքն պետք է նայել մոտիվացիաներին եւ պետք է նայել պատճառներին։ Ասում են արտագնա աշխատողները, որ պետք է ժամանակին չի տեղեկացրել, այլ Այսինքն պարզաբանել է, որ տեղեկացրել է եւ հայտարարությունները տեղադրել է, այսինքն ցանկացած մարդ կարող է ասում են ժամկետն անցել է, նոր ծանոթություններ են ուղարկում եւ արդեն տուգանքներով են կստանում։ Որ մի քիչ շուտ մոտենայիք, արդեն այդ հատվածը պարզաբանել է, որ մենք առաջի անգամ երբ որ ստացել ենք այդ տեղեկությունները, բնականաբար այդ ժամանակը մշակել ենք, այդ ժամանակը ծանոթացել ենք եւ վերջնական եզրափակելով նշեմ, որ բոլոր հարցերը մանրամասն կքննարկենք եւ կիրազեկենք։ Պարոն Բադասյան, այս թեմայով եթե այլ հարց չկա, նա անձնաժողովի նիստում քննարկված երկու հարց կուզեի նորից մանրամասնենք, ինչի մասին խոսքը, մեկը այդ խաղամոլության դեմ որոշակի քայլեր կատարող նախագիծներ, որ սահմանափակումներ մտցրիք, մյուսը duty free-ների մասով, երկուսով էլ հնարավորինս հաճիշտ կխնդրեմ մանրամասնենք։ Առաջի մասով ներդրվում է էլեկտրոնային կառավարման համակարգ, որպեսզի վերահսկելի լինի խաղային ոլորտում գործունեություն ծավալող ընկերությունների շրջանառությունները, բացի դա, եթե սպառողների պաշտպանության խնդիր է դրված կամ որոշակի անձանց խաղին մասնակցելու արգելք կամ սահմանափակում, դրանք իրագործել լինեն պրակտիկայում, այսինքն սպառողների շահերը պաշտպանենք եւ շրջանառությունները վերահսկելու գործուն էլեկտրոնային օնլայն համակարգ ունենանք, դրա մասին էր եթե շատ հակիրճ, իսկ duty free-ները, main duty free-ների մասին չէր խոսք, այլ մաքսային հսկողության տարածքում գործունեություն ծավալող տարբեր ընկերությունների, սահմանվում է, որ մրցութային ընթացակարգով լինի ամբողջը, այսինքն ոչ թե հարց առաջանա, թե ինչի է այս ընկերությունը
ծավալում կոնկրետ գործունեություն մասնավոր, այլ այդ ամենը իրականացվի մրցութային ընթացքում։ Այս պահին քան ընկերություն կա duty free ծառայություն մատուցող։ Կարծեմ փոխկապակցված երկու ընկերություն կա եւ եւս 1/3 ընկերություն։ Այսինքն ազատ է իրականում դաշտը, կարող են ցանկացածը դիմել։ Ինչ կբացատրեք նաեւ մեխանիզմը, թե duty free այդ գների տարբերությունները ու փոփոխությունները։ Մի մասը, օրինակ, օթանավականի duty free-ում ինչ որ ապրանքատեսակներ կան, որոնք որ բավականին մաչելի են, եւ ճիշտ հակառակը տեսակներ կան ապրանքների, որոնք որ շատ թանկ են։ Ունենք դա տնտեսվարողի քաղաքականությունն է գնային, այսինքն մենք այդտեղ չենք միջամտում, բայց մենք ունենալու ենք նախավորակավորման պայմանները, որոնց պետք է համապատասխանեն այդ գործունեության կազմակերպիչները, օրինակ հայրենական արտադրանքը duty free-ում ինչտեղ պետք է ունենա, ինչպես պետք է ներկայացված լինի էլեկտրոնային հաշվառման համակարգը, ինչպեսին պետք է լինի, եւ օրենքի ընդունումից եւ ուժի մեջ մտնելուց հետո 6 ամսվա ընթացքում իրենք պետք է համապատասխանեն այդ նախավորակավորման պայմաններին։ Որոշակի հարկային արտոնությունը չէ իրենց ենթադրում duty free-ի տեսակը։ Ամենս առևտրի կազմակերպումը իմաստը նաե, որ այդտեղ վաճառքները ազատված են հարկում։ Այսինքն նաե պետք է ավելի այժան լինեն։ Բնականաբար։